Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր քննարկելու ենք հաշմանդամություն ունեցող զինծառայողների պրոթեզավորման վերաբերյալ հարցերը, որոնք առավել սուր արտահայտություն ստացան պատերազմի արդյունքում։ Հարկ է ամբողջովին պարզաբանել ոլորտում ստեղծված ներկայիս վիճակը, նկատի ունենալով, թե ինչ փուլերով ու ընթացակարգերով է տեղի ունենում պրոթեզավորման գործընթացը։ Պետք է անդրադառնանք առկա հիմնական խնդիրներին, այդ թվում ընթացիկ կարիքների և կարողությունների գնահատմանը, պրոթեզավորման հատուկ ընթացակարգի սահմանմանը, շահառուների նույնականացմանը և լրացուցիչ միջոցների ներգրավման հարցերին։ Ցանկանում եմ հատուկ ընդգծել, որ հաշմանդամություն ունեցող զինծառայողների պրոթեզավորումը մեր գլխավոր առաջնահերթություններից է, և այդ գործը պետք է իրականացնենք ամենաբարձր մակարդակով։ Դա նվազագույնն է, որ կարող ենք անել հայրենիքի պաշտպանության համար, ոչինչ չխնայած մեր զինծառայողների համար։ Եվ այս տեսանկյունից կարևորում եմ նաև մեր կարողությունների ճիշտ գնահատումը տեղի հնարավորությունների մասին ամբողջական պատկերը ստանալու համար։ Պետք է նաև հասկանանք, թե ինչպիսի փորձի պակաս ունենք պրոթեզավորման գործընթացում արտերկրի լավագույն փորձն ու գիտելիքը օգտագործելու նպատակով։ Առանձնապես ցանկանում եմ շեշտել համակարգված աշխատելու հանգամանքը, երբ գործընթացում ներգրաված բոլոր մարմինները պիտի առաջնորդվեն ամենայն պատասխանատվությամբ, իսկ գտնված լուծումները պիտի համապատասխանեն ամենաբարձր ստանդարտներին։ Եվ վերջում ամենակարևորը, հաշմանդամություն ստացած մեր զինծառայողներին պետք է ցուցաբերվի բացառիկ անհատական մոտեցում, հիմնված անհատական կարիքների առավելագույնս ճշգրիտ գնահատման վրա, և նաև անպայմանորեն մենք պետք է լուծենք հետագա սպասարկման բոլոր հնարավոր խնդիրները։